Արայք Հարությունյանի անմակարդակ հայտարարությունից հասկացվում է, որ նա ընդունակ է գնահատել սեփական լեշը, սակայն կույտ է տեսնելու համառ իմ զողությունները. Հոշոտեցին մարմինս, քամեցին արյունս, կերան կյանքս, քիչ էր այդ ամենը, հայրենիքս կուզենան նավակները. Եվ իսկապես, դուք, բոլորով հանդերձ, դավաճան Մելիք Շահնազարի սերունդներն եք, չունենամ ձեզ նման հայի, երբ ես իմ որձ աղջիկների հետ 44 օր ու գիշեր, չունենալով քոնու հանգիստ, ձեր թիկունքն էի պահում, օգնություն հավաքում, ուղարկում ձեզ, երբ մեր առու տղաները կյանքի ու մահվան կռիվ էին տալիս, զոհվում անուն հայրենիքի, չգիտեին, որ քեզ նման ազգադավներին արդեն կիսել ու վաճառել են իրենց հայրենիքը, չգիտեին, որ այդ հայրենիքը այլևս իրենց չէ, որ իրենք օտարականներ են այնտեղ, իսկ այդ ժամանակ ձեր էկ լակոտները Երևանում զվարճանքներով էին զբաղված, իսկ այսօր Արայիկ Հարությունյանը ականջ Ջալուր լինելով իրենց մաֆիայի պարագլխին, անում է նրա քիմքին հաճո հայտարարություններ, ողորմելի արարած, դու կերար քո հացը, չորով։ Գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Տիգրան Սիմոնյանը, մինչև որ կբացվի վարչապետ Փաշինյանի քանդած կծիկը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր արդեն աղմկոտ ասուլիսի ընթացքում, բավականաչափ բացելով Արցախյան կարգավորման գործընթացի բանակցային շերտերը, փաստացի խթանեց այդ թեմայի վերաբերյալ բաց խոսակցություն, որը կարծես թե աննախադեպ է։ Հայտնի դարձավ նաև, որ Սաշ Սարգսյանը 1-2 շաբաթ անց պատրաստվում է ասուլիս տալ և խոսել բանակցային թեմայի մասին իր հերթին։ Դժվար չէ կանխատեսել, որ երրորդ նախագահը փորձելու է պաշտպանվել Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից և անդրությանը հավաստիացնել, որ բանակցային ժառանգությունը այնքան էլ այն չի եղել, ինչպես ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը, գուցե նաև Սաշ Սարգսյանը այդ ասուլիսի ընթացքում ավելի հանգամանալից ներկայացնի Կազանյան պատմությունը, նաև ապրիլյան քարորիային հաջորդած զարգացումները, ի վերջո ասի, թե ինչու է 2016-ի քարորիայից հետո Ստեփանակերտում Արցախի վերնախավին զգուշացրել, մինչև անգամ Ստեփանակերտը կորցնելու վտանգի մասին, և ինչ ասելը բանակցությամբ Արցախը մնում է հայկական, որովհետև դա կարգավիճակ չէ, այլ ատկանիշ, սակայն հնարավոր է նաև, որ Սաշ Սարգսյանը խոսի իր ստացած բանակցային ժառանգության մասին, որ թողել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որն ասուլիս տվեց դեկտեմբերի 27-ին և այդպես էլ աչքի չընկավ քաղաքական արժեքավոր գետ 1 մտքով, թեև բավականին նուրբ ակնարկարեց Սաշ Սարգսյանի սխալների մասին, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանը Սարգսյանի մասին հարցին մի կողմից պատասխանեց, թե հանգիստ թողեք Սաշ Սարգսյանին, մյուս կողմից սակայն ավելացրեց, թե չի սխալվում նա, ով ոչինչ չի անում, այսինքն նա այնուհանդերձ Սաշ Սարգսյանի սխալները մատնացույց արեց, ընդ որում մի տրամաբանությամբ, որը երբ իր նախագահության ընթացքում կիրառում էր Սաշ Սարգսյանը, չի սխալվում ոչինչ շանողը, դառնում է Ռոբերտ Քոչարյանի տեղակատվության թիմի քարոզչության սուր թիրախ, միևնույն ժամանակ նրա նախագահության շրջանի բանակցային բովանդակությունը թերևս առանցքային է, որովհետև հենց այդ շրջանում է ամեն ինչ բյուրեղացել և հետագայի համար դարձել բավականին բարդ փոփոխելի, առավել ևս, որ Հայաստանում հենց այդ շրջանում է տեղի ունեցել մարդ, ինչի հետևանքը եղել է ներքին այնպիսի խոցելի միջավայր ու մթնոլորտի ձևավորումը, երբ Հայաստանն ուղղակի զրկվել է արտաքին ճկունության հնարավորությունից, այն էլ մի ժամանակաշրջանում, երբ համաշխարհային տնտեսական ճգնաժամն ու արևմուտքի թրադը դիմակայության պուտինյան կուրսը առավել նեղացնում էին Հայաստանի արտաքին դաշտը և պահանջում առավել մեծ ճկունություն, մինչև որ կբացի վարչապետ Փաշյանի քանդած կծիկը, իրավիճակը այստեղ իսկապես երկիմաստ է, մի կողմից այս բաց խոսակցությունը թվում է կարևոր և անգամ ուշացած, մյուս կողմից այդպիսի խոսակցության արդյունավետության համար պահանջում են քաղաքական ու մարդկային բարձր որակներ, որպեսին հայաստանյան քաղաքական դաշտում մեղմ ասած տարածված չեն, և ի վերջո, այդ խոսակցության առանցքային նպատակը պետք է լինի ոչ թե խթանել հիշողություններ և հիշատակումներ, այլ ձևավորել անդրադարձ ապագայի համար, ձևավորել ապագան, անցյալի հետ ազդեցությունից հնարունս արագ և արդյունավետ դուրս բերելու քաղաքական գաղափարներ։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Կադիրովը կրկին անդրադարձել է Թուրքիայում Ջոհար Դուդայևի անվան զբոսայ գուբացմանը։ Չեչնիայի նախագահ Ռամզան Կադիրովը հերթական անգամ անդրադարձել է չեչենական անջատողական շարժման առաջնորդ Ջոհար Դուդայևի անվան զբոսայ գուբացմանը Թուրքիայում։ Ինչպես հայտնում է Էրմենի Հաբերը լրագրողների հետ զրույցում, նա նշեց, որ Թուրքիայից պատասխան են սպասում։ Կադիրովը հույս է հայտնել, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ճիշտ որոշում կկայացնի, քանի որ իրենք չեն ցանկանում նման անհեթեթ միջադեպի պատճառով փչացնել երկկողմ հարաբերությունները։ Հիշեցնենք, որ Չեչնիայի նախագահը կոշտ քննադատել էր Քոջաելիում գտնվող զբոսայգին Դուդայևի անվամբ կոչելու մասին թուրքական իշխանությունների որոշումը։ Նա Ռուսաստանի հետ հարաբերություններին ուղված սպառնալիք էր տեսել դրանում և առաջարկել, որպես պատասխան Գրոզնիում մի զբոսայգի անվանակոչել Քուրդիստանի բանվորական կուսակցության հիմնադիր Աբդուլա Օջալանի պատվին։ Կադիրովի հայտարարությունից հետո Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի
Դմիտրի Պեսկովը հայտնել էր, որ դիվանը գիտական խողովակներով իրազեկել են Թուրքիային, առ այն, որ հավանություն չեն տալիս այդ այգին Դուդաևի պատվին անվանակոչելու փաստը։ Ռուսաստանի ԱԳՆ-ի մամուլի խոսնակ Մարիա Զախարովան ավելի ուշ հույս էր հայտնել, որ ռուս-թուրքական հարաբերությունների փոխադարձ վստահությունը խարխլող նման քայլերի անթույլատրելիության մասին իրենց ազդանշանները ամենայն լրջությամբ կընդունվեն։ Նա շեշտել էր, որ ծայրահեղականների և ահաբեկիչների փառաբանման և հերոսացման անթույլատրելիության վերաբերյալ Ռուսաստանի դիրքորոշումը սկզբունքային է։ Նյութի աղբյուր info.port.am Վլադիմիր Սոլովյովը հերթական անգամ անդրադառնալով Արցախա-ադրբեջանական հակամարտությանը իր կարծիքն է հայտնել, ասելով. Լսում եմ, ադրբեջանցիները անգամ այստեղի որոշ հիմարներ պնդում են, թե Հայաստանը 2 միլիոն բնակիչ ունի, իսկ Ադրբեջանը 10 միլիոն, և ըստ իրենց փոքր բնակչությամբ Հայաստանը պիտի զիջի Ադրբեջանին։ Դա որքան պիտի չճանաչել հայ ժողովրդին, չիմանալ հայոց պատմությունը և ասել, Հայաստանը փոքր երկիր է, ամեն հայ գալիս է մեծ հայքից, գիտեք դա իր մեջ քանի Թուրքիայի ու Ադրբեջանի տարածքերներ առում։ Այդ ժամ նույնիսկ այդ ազգերն այդ տարածքներում գոյություն չունեին։ Մեծ Հայաստանի տարածքը Վրաստանի և Թուրքիայի ներկայիս տարածքներից հասնում էր մինչև Սիրիա և Իսրայել։ Ու դուք այժմ այս ազգին ասում եք փոքր են և ուժի դիրքերից եք ցանկանում խոսել նրա հետ, միայն մի բան կասեմ, պատմություն սովորեք։ Նյութի աղբյուր, Armenia News Zone։ Արայիկ Հարությունյան, Նիկոլ Փաշինյան բառախաղերից մի բան եմ հասկանում. Արցախը ժամանակավոր, անժամ կետ վիճակով անցնում է ՌԴ-ին, ֆորպոստի կարգավիճակով։ Այս պայմաններում Արցախում խոսել ժողովրդավարությունից, օրենքներից ու օրինականությունից ավելորդ է։ Ուստի Հայաստանի Հանրապետությունը չպիտի տրվի ստադրանքների և իր ողջ ներուժը ուղղի հենց Հայաստանի Հանրապետության զարգացմանն ու հզորացմանը։ Ժողովրդավարության ամրապնդմանն ու ինքնիշխանության քայլ-քայլ ամրապնդմանը, որպեսզի գա մի պահ, երբ ՌԴ-ն Հայաստանին կընդունի ոչ թե որպես վասալ, այլ որպես գործընկեր։ Պետք է Մայր Հայաստանը հզորացվի, և դրա համար հիմա առավել քան երբևէ մեզ պետք է ճկուն քաղաքականություն, գերհզոր ճիգեր և ամուր կամք։ Այս ամենի իրագործողը պիտի լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր հավաքական մտքով և կամքով, և Հայաստանի Հանրապետության, այնուհետև Արցախահայության միացումը երաշխավորողը կրկին Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի լինի։ Նիկոլ Փաշինյանը մենակ առանց ամուր թիկունքի հայ ժողովրդի կողմից ոչինչ չի կարողանալու անել։ Մոտավորապես 10 տարի քրտնաջան աշխատանքի դեպքում հաստատ տարածաշրջանում շատ բան կփոխվի։ Արցախի հարցը առայժմ պիտի մնա սառեցված կամ ՌԴ-ի հայեցողության ներքո։ Արևմուտքի վրա հույս դնողներին էլ հուշեմ, որ մի ժամանակ անգլիացիները այսպես են բնութագրել Հայաստանին ռազմական օգնություն տրամադրելու խնդրանքին։ Ցավոք, անգլիական նավերը չեն կարող լողանալ հայկական լեռներում։ Իգորց և Դալուշիխ Վրիմեն։ Գրառումը կատարել էր Շողմով Սիսյանը իր Facebook-յան էջում։ Շամշյանքոմի տեղեկություններով օրեր առաջ թալանել են Հայաստանի Հանրապետության ոստիկանության Արաբգիրի բաժնի նախկին պետ, ոստիկանության գնդապետ Վարազդատ Ադամյանին։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վերջինս դեկտեմբերի 22-ին դիմել է ոստիկանության Շենգավիթի բաժին, և հայտնել, որ դեկտեմբերի 21-ին ժամը 20:00-ից մինչև 21:00 ընկած ժամանակահատվածում անհայտ անձը կամ անձինք Բագրատունյաց փողոցի 17 հասցեի մոտ կայանված իրեն պատկանող Մերսեդես Մագնիշի ավտոմեքենայի միջից գողացել են պայուսակը։ Կանչով մեկնած ոստիկանության Շենգավիթի բաժնի օպերատիվ խմբին Ադամյանը հայտնել է, որ պայուսակի մեջ եղել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության նախկին պետերից մեկի կողմից իրեն պարգևատրած ՏՏ տիպի ատրճանակը։ Թույլ տվության վկայականը, անձը հաստատող փաստաթուղթ և գումար։ Փաստի արդի ոստիկանության Շենգավիթի բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Նյութի աղբյուր, News AM։